առաջի հերթին անվտանգություն։ Նայեք, անվտանգությունը այն հարցն է, որի չլուծման դեպքում բոլոր ուրիշ հարցերը վտանգված են։ Ինչ էլ անես, վտանգված է։ Դրա համար բոլոր երկրների սահմանադրության մեջ սկսվում է ամեն ինչ երկրի անվտանգությունից, տարածքային ամբողջականությունից, տեղից է սկսվում, որտեղ դա հիմքն է։ Անվտանգության ամրապնդում, ստեղ խոսքը պետք է գնա եւ բանակի մասին որպես անվտանգության կարևորագույն կոմպոնենտ, եւ աշխարհաքաղաքական կենտրոնների հետ համապատասխան դիվանագիտություն։ Մենք սա համար մեկ հարց, երկրորդ հարցը սա այն տնտեսական պրոբլեմներն է, որոնք այսօր կուտակվել են։ Անհամաչափ զարգացում գյուղ-քաղաք, անհամաչափ զարգացում մայրաքաղաք տարածքներ, սա ինչ որ չափով սկսում է նաև վտանգել, սկսում է խփել անվտանգության։ Երբ ասում են կառուցել ենք այսքան դպրոց, բայց դպրոց է կառուցում, մեկ դպրոց է կառուցում 5 դպրոց փակելու համար սահմանամերձ գոտիներում, սա դպրոցաշինություն չէ, սա սահմանամերձ գյուղերի փակման քաղաքականություն է։ Ուրեմն աշխատատեղեր եւ համաչափ զարգացում, եւ մյուս կոմպոնենտը երրորդը դա այդ մթնոլորտի վերացումն է, որը այսօր Հայաստանում ստեղծվել է, ատելության մթնոլորտ։